հայրիկիս հետ շփվելեմ 18 տարեկանից հետո։ Նույնիսկ չէր ուզում լսել, որ Վարդանը գողություն ունի։ Կինը որ գալիս է, սկսում է ոնց որ ասած իրանք առավարել։ Դե որը տենց ասում է, ես երեխուն կնստացնեմ բալկոնը, բալկոնից կշպրտեմ ցած, ասում է իմանան, որ մահացել է երեխան, ընկել է։ Քես կբեկալեմ, կբրտեմ փիլականից, կգցեմ, իմ վրա էլ շորես կճղճղեմ, կասեմ իմ վրա էլ հարցակվի, ես է բրթեցի ընկա։ Պելոնես 5-6 տարի ա մենակ ապրում, իսկ կինը Կիպրոսում խոփանա գնացել։ Նա անինքնասեր է եղել ի սկզբանե։ Ձեր հայրը այդ կնոջ գրունկի տակ է։ Վատ պապաներին տեսնելով մենք լավ պապա պիտի լինենք։ Անարդար ժառանգություն դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։